Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Սիրելի եւ հավատավոր հայրենիներ, 2018 նոր դարվան եկեղեցին հայկական առաջին մեր հայդակրով գողջունեմ ձեզ բոլորը դարձյալ եւ անգամիևս կշնորհավորեմ ձեր բոլորին նոր դարին, մաղթելով, որ այս տարին լա առողջ, հաջող, փորձանքների հերու եւ երջանիկ տարիմա։ Արդարև մեր եկեղեցու հարավոր ավանդության համացայն 3-6 հունվարին Սուրբ Պատարագով Քրիստոսի Սուրբ Մկրտությունը խորհրդանշող շրօրհնեքի արարողությամբ ու մեր Սուրբ Ծննդյան ընթրիքի երեկոյով դոնեցինք մեր Տիրոջ եւ Փրչին Հիսուսի Քրիստոսի Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտության դոնը, զիրար ողջունեցինք Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ավետիսով եւ մաղթեցինք, որ քրիստոնեական աշխարհի մեծագույն դոնին խորհուրդներն ու պատգամները այսօր եւ միշտ մեր օրեր լուսավորեն այնպես, ինչպես որ դարեր առաջ Բեթլեհեմի մսուրին վերև ձգած լուսաշող Աստղը լուսավորեց մարդկության երկնագամարը։ Աստվածօրդուհին Սուրբ Ծննդյան դոնը անգամիևս կնշենք, խնդրելով Աստուծմէ, որ դոնին խորհուրդներով լիցքավորէ մեր օրերը դարվան բոլոր օրերուն։ Եկեք սիրելիներ, այսօր առաջին հերթին փառք տանք անգամիևս երկնավոր հոր, որ գյանք ու ծաղկուն օրեր բարգեված է մեզի, նաև այն մեծակույն բարգևին համար, որ մարմնավորվեցավ միազին Սուրբ Ծնունդով ու երկրավոր առաքելությամբ։ Աշխարհն ու անոր բարիքները Աստծո կողմէ մարդուն շնորհված բարգևներ եղած են այնօրեն, երբ մեր Տերը ստեղծեց մարդը, որ սակայն հաճախ ինձին քերացուց արարչեն, անդեսեց անոր պատվիրանները, Աստվածի բրև ամենագալ ու ամենափարի սիրող եւ ներող Աստված հայր եղավ իր ներողամդությամբ, իր մարգարեներուն միջոցով հաջող հիշեցում կատարեց այն ուղին մասին, որուն հաջո է ինք։ Աստո շնորհներու մեծակույն եղավ միազին աշխարհ արաքումով, Բեթլեհեմի վերև փայլած Աստղը դարձավ խորհրդանիշ մեր փրչի լույսին, որբեսի ով որ անոր հավատա խավարի մեջ չմնա։ Արդարև մեր փրչին Սուրբ Ծնունդը սոսկական հրաշալիք մչեր ինք դիր մեջ, այլ անիգա մարդկության բերավ անժամանցելի եւ թանգարժեք պատկամներ։ Սուրբ Գույսին հղացումն ու Հիսուսի ծնունդը հրաշներուն հրաշներ անգասկաց, իսկ Հիսուս մանուկի ծննդյան միջավայրն ու անոր ընկերացած դեպքերը նույնքան հզոր պատկամներ եղան մարդ արարածին ուղված։ Աստվածօրդին ծնավ համեստ, հավատացյալ ու աշխատասեր ընտանիքի մեջ, անոր ծննդավայրը խոնար մսուր մներ ու գենթանի պատկամը սիրո, խոնարհության ու համեստության։ Սուրբ Ծննդյան ավետիսը հրեշտակներն առաջին նստացողները եղան բարի ու համեստ հովիվները, որ դարձավ պատկամ բարի ու համեստ կենցաղ ունենալու, իսկ փայլուն Աստղը առաջնորդ դրվեցավ իմաստուն մոգերուն, որբեսի մարդ արարածը չմոռնա, թե որքան վալ իմաստուն դառնա կամ իմաստուն գարզե ինձին, միշտ իր հորիզոնին վրա պետք է բայ Քրիստոսի փայլուն Աստղը, անով լուսավորի իր գործերն ու կյանքի ուղին։ Այո, Սուրբ Ծննդյան դոնը հրավեր է բոլոր հավատացյալներուն հետևելու այն ուղին, որի բրև մնայուն բարգև ու պատգամ դրվեցավ մեզի Քրիստոսի աշխարհ առաքելության բոլոր օրերուն։ Արդարև իր երկրավոր կյանքի բոլոր օրերուն Քրիստոս եղավ գործնական պատգամը սիրո, համեստության, ծնողասիրության, հնազանդության, խոնարհության, ծառայության եւ զոհաբերության։ Անիգա իր կյանքի օրինակով ուղեցուց եղավ մարդուն, որբեսի արժանի լահավիտենական կյանքի։ Սիրելիներ, այսօրվան աշխարհն ալ մեզ հաջող թեման թիման գտնեն անփակցալի գացություններու, փորձարություններու, փորձություններու, պատերազմներու թաժան արարքներ գբղդորեն մեր արորյան, մարդը գտանին մոլորումի, նման բահերու, Բեթլեհեմի փայլուն Աստղով փացված ճանապարհը ավելի հնչեղ հուշարար կհանդիսանա բոլորիս, որբեսի Սուրբ Ծննդյան խորհուրդը ապրինք ու վերաբրինք մեր կյանքի բոլոր օրերուն, ոչ միայն դոնին օրը։ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտության դոնին առիթով ես անգամիևս կշնորհավորեմ ասկայն առաջնորդարանի Հովանի ինդակ գործող բոլոր եկեղեցիներուն եւ վարժարաններուն նվիրյալ ծառայողները, հայկական բոլոր գազմագերությունները ու միությունները, մեր հայրենիքն ու համայն հայությունը, ի Հայաստան, Հարցախ, Իջավախ եւ Իսպիրոս աշխարհի, թող Բեթլեհեմի լուսավոր Աստղը այսօր եւ միշտ փայլի մեր երկնքի մեջ, անոր անմար լույս առաջնորդ է մեր անձնական
ու հավաքական գործերը եւ հայության ու մեր թեմին համար հոբելենական այս տարին վերածին նվիդ յալ աշխատանքի եւ վերանորոգ ուխտի շրջանիմը։ Եկեք ուրեմն մեծ եւ սքանչելի խորհրդով բարուրված հրեշտակներուն ցայնակցինք եւ ասենք. Փառքի փառցունս Աստուծո եւ հերգիր խաղաղություն իմ արդիք հաջություն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզ եւ մեծ մեզ ավետիս եւ աշխարհին մեզ ավետիս ու մեր ժողովրդին ամենուրեք այժմ եւ միշտ եւ հավիդյանս ավիդենից ամեն։